Բարի լույս, հարգելի հեռուստադիտող, մենք այստեղ ենք, հյուրասենյակը արդեն բաց է, Ռուսլանը արդեն տաղավարում է, նրան ասում ենք բարի լույս ու սկսում ենք զրուցել։ Բարի լույս, Ռուսլան։ Բարի լույս, հարավության տրամադրությունը Նորքում հավանեցիր։ Այո, օդը մաքուր է։ Օդը մաքուր։ Ես էլ եմ համարյա բարձրունքից գալիս, հավանից։ Այսինքն բարձրունքից բարձրունք, մեր այսօրվա հատվածը, այսօր ընդհանրապես խոսենք այն ամենից, ինչից սկսվեց այն ճանապարհը, որով դու մինչև հիմա քայլում ես, որովհետև ունենք մի փոքրիկ տեսանյութ, կարող ենք պատեկրանին ներկայացնել, այս 22 տարի առաջ VHS տեսախցիկով ժապավենային նկարահանված, այս բավականին բարդ երաժշտական էտյուդը քո կատարման, պատմիր դե։ Ամեն ինչ սկսվել է հայրիկիցս։ Դա հայրիկից առաջել պապիկիցս, երաժիշների ընտանիքից եմ, բայց հայրիկս ավելի ուզում էր, որ ես ավելի բարձր լևելի երաժիշ դառնամ, դա կլիներ երգիչ, թե նվագող, թե էական չէր իր համար էական էր, որ ես ավելի… արհեստավարժ լինես։ Այո, ավելի կրթված լինեմ, ավելի բարձրագույնի տիրապետեմ։ Եվ իհարկե ինքս սիրում էր նվագել, երգել եւ ինձ էլ այդպես ուղղորդեց նվագելու, գնում է երաժշտական դպրոց, բայց հետո մի օր պարզվեց, որ ես նաև կարողանում եմ երգել, դա 16-17 տարեկան այն օրը։ Պարզվեց, երբ որ դու մենակ գնացիր լողանալու։ Չէ, իմ պարագայում այդպես էր պարզվել, էլի։ Եվ հետո… Դու մտածեցիր… Ես ովքեր մտածեցին, որ եթե նաև երգել գիտեմ կամ երգել գիտի, կարելի է նաև երաժշտ… Հայրիկս, հայրիկս մտածեց, ասեց, արի ավելի լավ է այսօր… Իսկ նա արդեն նկատում էր, որ այդքան շատ սիրով չես գնում սոլֆեջոյի, նկատում էր։ Շատ էր նկատում ու ես էլ էի նկատում մաշկիս վրա։ Դու սոլֆեջոյի ուսուցիչն էլ, ինձ թվում է հաստատ նկատած կլինի։ Սոլֆեջոյի ուսուցիչը ինձ ուղղակի չէր նկատում, որտեվ չէի գնում։ Ու գնացինք դեպի երաժշտություն։ Այո, գնացի դեպի երգարվեստ ու եկա Երևան, ընդունվեցի կոնսերվատորիա և սովորեցի, սկսեցի ուսումնասիրել ավելի արդեն խորացված։ Ես սկզբում դասական բաժնում էի, ինձ ավելի հետաքրքիր էր, հա, մասշտաբը որտեղ մեծ է ավելի, բայց խնդիրներ կար ձայնալարերիս հետ, փոխեցի ավելի թեթև։ Ինչ էր ժողովրդական ձայնը օպերային, դասական ձայնը… Բարիտոն։ Բարիտոն։ Բաս բարիտոնայի, հետո դե մի քիչ էլ մեծացա, դարձա նորմալ բարիտոն։ Մի տարիքի հետ է բարիտոնը նորմալ։ Դե ձևավորում է կոկորդը, այո, եր… Բարիտոնը այդ դա է։ Դա ավելի տենորը։ Տենորը։ Տենորը ամենը վերևը։ Ու այդպես օրերից մի օր իմացա, որ կա գեղեցիկ մրցույթ, որը կոչվում է ընծամրցույթ փառատոն։ Եվ փորձեցի մասնակցեմ, գնացի, Արտուր Իգոյչը ասեց… 2000-ական, չէ, 90-ականների վերջ։ Չէ, 2008 թիվն էր։ 2007 թվին գնացի, որովհետև մի քիչ ուշացել էի, ասաց այս տարի չես կարող։ Հաջորդ տարի փորձեցի եւ այդտեղից սկսեց անիվը ավելի, ոնց որ ավելի շարժվել տեղից։ Դες վերջին չասամ, տեսահոլովակը, որը վերջինն ես ներկայացրել, բավականին տարիներ առաջ է եղել, մի քանի, հա, 2 տարի առաջ։ Ուր ես չես երևում էկրաններին, տեսահոլովակները ուր են, երկերը ուր են։ Երկեր կան, բայց կան լավ երկեր, իսկ լավ երկերի համար ավելի շատ ես գտնում եմ, որ համերգային, հա, տարբերակներն ավելի գեղեցիկ, որովհետև ծախս անել նկարել լավ երգի որակով երաժշտության վրա տեսահոլովակ, որը որ ոչինչ չի տալու, իմ պարագայում անիմաստ է։ Իսկ ով կամ ինչպես է որոշվում, օրինակ, այդ երգը լավն էր կամ այդքան էլ չէ, արժի նկարահանել տեսահոլովակ, թե ոչ, մարդիկ կսիրեն, այդ միջով չտանք, չեն… Հա, գիտեմ, դու ել ես տեղակ այդ ամեն ինչի, բայց կան երաժշտական, հա, այսօրվա թելադրող… Տենդենցներ։ Տենդենցներ եւ չասեմ ուղղություն, ոչ այն ուղղություն չի, այսինքն կա մի քիչ ավելի… Ինչ որ ստանդարտներ, որոնք պիտի ուզած-չուզած օգտագործես։ Այո, իսկ ես մի քիչ չեմ սիրում այդ գիծը, դրա համար այդքան էլ ծախսի առումով չեմ ուզում ռիսկ անեմ,
Unem la vierker, șutov că lini. Siromasin. Vierke, iesem grea ierăștițuna, hoskera gricor, kerceane gre. Miusa, heros treche, verci merge, paterazmi, paterazmi zohvați tigrani masine, aveli concret tema, tema i masine, vor inca i herosuțiam, i sahranknerov, i vi. Anzov, pașmanele mez, e vira masin ierka, eli ierașul nu iese în gre, hoskere, imen gej armen negre, midian. E mai pe patrasti ierkere. Aveli șat care le-a să-l vorbi, jogor tacan ierkere, sirum ierkel. Ties jogor tacan, usum nasirelem, e psovorelem, conservatoriu, baiți, ait canel, ies jogor tacan formatit ierkicem. Բայց գիտեմ այդ ամեն ինչը ուսումնասիրել եմ, երգում եմ, էլ Իսկ որ ֆորմատի երգի՞ ես գտել, կա արդեն այդ ֆորմատը։ Ավելի էստրադային, այո, այո։ Էստրադա բարը դեռ կա։ Կա, եթե դա պոպ, հա, երևի, հա։ Հայ, հայ, այո։ Պոպ, ավելի շատ պոպ փոքնա։ Որտեվ էստրադա, էստրադա հայկական փոպ, այսպես ասենք, լավ։ Հայ, հայկական։ Մեր էստրադան ավելի հասանելի բառ է, որովհետև մեր ականջը եւ միանգամից պատկերացնում է դա ինչը։ Բայց ասենք 17 տարեկանից ավելի փոքր տարիքովները այդ բառը նույնիսկ։ Որ գիտեն։ Գիտեն։ Գիտեն, որովհետև իրանց մամաները դեռ գիտեն։ Իսկ մեր իսկ մենք գիտենք, որ էստրադային երգչուհի Ալլա Պուգաչովային լսում էին բոլորը։ Այո։ Ծնողներով։ Ռուսլան, դու ինչ ես լսում։ Կա ինչ որ playlist, եթե իհարկե կա ժամանակ ինչ որ բան լսելու։ Այո, հենց ժամանակի հարցով չկա, բայց ես ինքս չեմ սիրում, երբ որ խոսում են վերացական, ասում են ես լսում տարբեր եւ ջազ եւ փոփ եւ այլն։ Չէ, ես չէ։ Շատերը կան։ Ես լսում եմ Պահի ազդեցության ու էական չի, հայ թե ոչ հայական, էական չի։ Ուզում եմ ասել, օրինակ ես չեմ սիրում Արտասամանյան ռեփը, բայց սիրում եմ օրինակ ձեր արվեստը։ Օրինակ սիրում եմ մատուցման ձևը, որովհետև կա մենակ խոսք չի, կա նաև երաժշտություն։ Ես քեզ եւ որ ռեփը որ ունի երաժշտություն, այսինքն տանողը, հա։ Այսինքն խոսքի մեջ նոտաներ կան։ Այո, բացի խոսքի մեջ, նաև գործիքավորման մեջ, նաև տանող հոսանքը երաժշտությունն է, ոչ թե մենակ զուտ բիթը դրած է եւ վրան ինչ որ խոսում են։ Ռուսլան ջան, կասես ինձ, ինչպես հարսանիքը անցավ ու ընտանեկան կյանքը ինչպես է անցնում հիմա արդեն։ Շատ լավ անցավ, մինչեւ հիմա խոսում է, ասում է, որ շատ ուրախ, որովհետեւ դա այդ չխչիկի պատմությունից առաջ էր։ Դեռ մարդիկ ավելի էսպես լիաթոք կարողանում են։ Դեռ մարդիկ ծիծաղում են, երբ ինչ-որ մեկը ասում է, տեսա՞ր եք, են չինացիները դիմակներով ման են գալի։ Այո, հենց այդ ժամանակներն էր ու շատ լավ ուրախացանք, իմ համար շատ կարևոր օր էր դա։ Ուրախանալը չէ այդ փաստը, որովհետև եւ իմ, եւ իմ ընտանիքի, եւ կնոջս ընտանիքի, այսինքն դա տոնական օր դարձրեցինք եւ ստացվեց։ Դե ասա, հիմա արդեն ավելի ուրիշ համովություն է եկել մեր ընտանիք։ Իմ աղջկա հաջորդ հարցը հենց դա էր։ Հայլում է, երբ որ նայում էր մինչ երեխայի երեխա ունենալը, տեսնում էր այնտեղ արդեն Հայրիկ Ռուսլանին, թե դեռ ոչ։ Մինչև չէ, չէ պատկերացնում։ Իսկ հետո Իսկ հիմա այո, պատկերացնում եմ, զգում եմ եւ երջանկանում։ Քանի երեխա կարելի է ունենալ։ Ինչ խորհուրդ կտաս։ Բարդ հարց է, ուզում ես ունենաս շատ, բայց երբ որ տնից դուրս ես գալիս, հասկանում ես, որ արդեն ունեցել են բոլորը։ Դժվար է, դժվար է, այդ շատ շատի համար դժվար է այս աշխարհում ճիշտ քայլել ու դու պետք է հասցնես այդ շատին սովորացնել։ Եթե հնարավորությունները ներեին։ Հարցը սոցիալական չի։ Օ կապչունի, նույն նժարի վրա են երկուսն էլ, որովհետև թե ված սոցիալականն է տանում այնտեղ, որտեղ պետք չի։ Իդեպ ավա ստատիստիկան ցույց է տալիս, որ ված սոցիալական ընտանիքներում ավելի շատ զավակներ են լինում, այնպես է ստացվում։ Իսկ չեմ ասում լավ սոցիալական ապահովված ընտանիքները ափսոսում են իրենց փողերը ծախսեն երեխաների վրա, այլ ավելի երևի աշխարհը դատելով, հա, իրանք փորձում են, որ գոնը 2 կամ 3 երեխային ավելի հասցնեն ճիշտ ուսում տան, լավ մեծացնեն, ճիշտ դասերակցություն տան, որ վաղը մի օր 3-ն էլ գոնը լինեն արժանի
Եվ իսկ 3-ից հանրության 2 տղա մի աղջիկ, 2 աղջիկ մի տղա, 3 տղա թե 3 աղջիկ։ Կարող է լինել 3 աղջիկ, կարող է լինել 3 տղա։ Ընդհանրապես է, օրինակ տղա աղջիկ էի ես միշտ մտածում։ Ես ուզում եմ, որ առաջինն ունենա աղջիկ, որովհետև միշտ ասում եմ, աղջիկը ջուր տվողն է միշտ։ Իսկ տղան։ Տղան կարող է գնա, չգիտեմ, հատ ուրիշ։ Տղան ասի 1000 դրամա ջուրը։ Ու գումար ուղարկի ինչ որ մեկը ջուր տա, բայց աղջիկը այդպես, աղջիկը գալիս է իր ձեռքով ջուր տա։ Իսկ ինչ ես մտածում, նրանք ապագայում հայրիկի ցանկությունը կլինի, որ երաժշտական ինչ որ ասպարեզային մտածումներ։ Ես չեմ մտածում, բայց եթե ունենա շատ լավ տաղանդ, ինչ կուզենայի, որ երեխաները ինչ մասնագիտություն ունենային։ Էական չ։ Էական չ։ Լավ։ Ես կուզենայի, որ նրանք ունենային հարուստ մասնագիտություն, որ թանկ մասնագիտություն, որպեսզի պապիկը ավելի հանգիստ ապրեր, քան հիմա։ Պապիկը ձեր խոնար ծառան էր։ Ռուսլան, շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Հետաքրքիր զրույցի ու մեր հրավերը չմերժելու համար, Ռուսլանն էր մեր տաղավարում, նրանից նորություններ երաժշտական սպասում ենք այս տարի, իսկ ես, քանի որ այստեղ երաժշտական նորություն չեմ կարող ներկայացնել, ասում եմ, մենք շարունակում ենք եթերը։